Ուսանողների կրթության որակի բարձրացման գործնական փորձի հարստացման միտումով ազգային օպերատոր Հայփոստը շարունակում է մնալ իր որդեգրած ռազմավարության ահավատարիմ, քայլելով գիտությանն ու ժամանակին համահունչ։ Հայփոստի գլխավոր գործադիր տնօրեն Հայկ Կարապետյանն այս անգամ էլ համագործակցության ուշագիր ստորագրեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ռեկտոր Գոռ Վարդանյանի հետ։ Համագործակցության ուշագիրն ու նոր համագործակցությունն առավել արդյունավետ կդարձնեն համատեղ ծրագրերի իրականացումը։ Մենք շատ շնորհակալ ենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանին այս համաձայնագիրը ստորագրելու համար։ Մենք հրավիրում ենք ուսանողներին գալ Հայփոստի դուստր ընկերություն, Innovation կազմակերպությունը, որը IT կազմակերպություն է, և ստանալ պրակտիկ գիտելիքներ և լավագույնները մնան աշխատելու մեր կազմակերպությունում։ Հուշագրով ամրագրվեցին ուսանողների ուսումնարտադրական և գիտահիտազոտական պրակտիկաների անցկացումը, ինչպես նաև բաց դասերի, սեմինարների և մասնակիտական քննարկումների կազմակերպումը Հայփոստում։ Ծրագրերը իրականացնելու համատեքստում մենք լիահույս ենք, որ երկու ազգային մակարդակում խնդիրներ լուծող կազմակերպություններ, Պոլիտեխնիկայի Փրեֆկրթական, Հայփոստ համապատասխան ծառայությունների իրականացման հնարավորություն կունենան գաղափարները մասնագիտական տիրույթում համատեղ աշխատանքի արդյունքում արդյունավետ իրագործել։ Հայփոստն ու Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը նախատեսում են մշտապես քննարկել և մշակել համագործակցության առավել արդյունավետ այլ ձևաչափեր, կրթական ծրագրերի կատարելագործման և գործնական մակարդակում դրանց կիրառման նպատակով։ Հայփոստում պրոֆեսիոնալներ են աշխատում, ովքեր պրակտիկ գիտելիքներ կարող են տալ և ակտիվ ներգրավել ուսանողներին թվային նոր տեխնոլոգիաների և ծրագրային լուծումների մշակման գործընթացներում։ Հայփոստի գլխավոր գործադիր տնօրեն Հայկ Կարապետյանը ուսանողներին և դասախոսական կազմին ներկայացրեց Հայփոստի ձեռքբերումները, թվայնացման գործընթացը, Innovation Duster ընկերությունը, մշակված ծրագրային լուծումներն ու սպասվող նորությունները։ Շանթ հեռուստաընկերություն Horizon։